Աղջիկներս, բարի լույս, որոշել եմ այսօրվանից սկսած դառը խմել սուրճը։ Հիմա սա դառն է, Նեսկաֆե է և կարամել հետը։ Փորձում եմ այսպիսի զիզիկի-պիզիկի բաներ անեմ, աչք շոյող կարողանամ խմեմ, այստեղ է խուրմա ունենք, բայց կարծում եմ մի հատ է կուտեմ դրա։ Նրանք են սիրում եմ, բայց որ դառն ա պատկերացնում եմ, չեմ ուզում խմեմ։ Ես այն մարդկանցից եմ, ով չի կարող ոչ մի կերպ սովորի, որ սուրճը պետք է դառը լինի։ Ես даже քաղցր սուրճը քաղցրով եմ խմում։ Բայց հիմա որոշել եմ գոնե դառը սուրճը քաղցրով խմեմ, որովհետև կարելի ասել չեմ էլ զգում այդ քաղցրության համը սուրճի, բայց դե մեկա չի ստացվում։ Հիմա աշխատում եմ։ Հա՞։ Շատ։ Հələ չէ։ Դե եկել ենք, սենց Great Market կա։ Սիրուն տեղ է, այ դա էս կողմից։ 8-ին փակվում է, ինչպես միշտ վերջի կես ժամն ենք եկել։ Այդ մեր ստայլի մեջ է։ Պալմոչկի։ Да, վահ։ Վաու։ Արդեն համոզիչ է։ Ասենց սիրուն թխվածքներ, չրեր, թթուլավաշ, շատ սիրուն ամեն ինչ, ինչ խոսք։ Ֆիզալիս եմ վերցրել Lidl-ից, ինքը ոնց հասկանում եմ սեզոնային է, որտեղ միշտ չի լինում, իրականում իրան շատ-շատ եմ սիրում ես։ Ոնց մի քիչ պամիդորի համ ունի, բայց ընդհանուր համը ինձ դուր է գալիս։ Ոնց որ մարակույայի համն է ինձ դուր գալիս, շատ եմ սիրում։ Ստեղ նայեք ինչ ա կատարվում, ախ, դեմս։ Գիտես ինչ ուժեղ ա խփում։ Բարև աղջիկներս։ Հայկենց տնից երեկ եմ եկել ու այսօր գնում ենք Դավիթիս հետ պիցցա ֆեստի օրն ա։ Ինենց շոգալ։ Հիմա վազում ենք արագ պիցցա ֆեստի։ Տեսնենք ինչ է կատարվում։ Մի հատ ձեռով արա ձակ։ Ողուտեմ քեզ։ Նենց տպավորություն ա դա ոնց որ քեզ ինչ որ մեկը սովորացրել ա, որ կամերայի մոտ պետք ա սենց բաներ ան։ Հələ կանգնի, արի այս կողմ, արի պիշեխոդի մոտ։ Ֆեստի օրը չէր այսօր փաստորեն։ Հիմա Դավի հետ եկել ենք մի քիչ կենտրոն ման գալու։ Տեսնենք ինչ ենք անում։ Չխմես, Դավ։ Չխմես։ Այսենց հավես տղուկիս հետ շրջում ենք։ Այս սամոկատը ոնց է ինձ ջղայնացնում, նայեք ինչ հետաքրքիր արձան ա։ Անկեղծ ասած խորհուրդը չգիտեմ ինչ ա։ Ինչ որ կանայք են, չեմ հասկանում ինչ են անում։ Բայց դե Դավն էլ լավ թրջվե հովացել ա։ Էդ ինչեր ունես, Դավ։ Ես շատ եմ սիրում ժողովուրդ։ Էլ ինչ ունես։ Ելակե ունես, չէ՞։ Այն ինչ էր, գնդակ որ կերար, մեջի начинка կար։ Միջուկ ուներ, թե չէ։ Չէ։ Պրոստը այդ գնդիկներ։ Մեջը ես իմ չկար։ Փողոցի խանութից ենք առել 50 ցենտ մի հատը։ Ժելեի։ Այսինքն 200 դրամ, մի քիչ ավել Հայաստանի ես իմ չհանացած, ես իմ չէր մեջը։ Հա, համով էր մի խոսքով։ Կարևորը հավանի։ Հովացար գոնե մի քիչ։ Հա։ Հա, դե արի գնանք շարժվենք, տեսնենք մի հատ սիրուն հով սրճարան լինի, նստենք մառոժնի ուտես, ես էլ կոֆե խմեմ։ Դե գնացինք արի։ Ես արի կլուբիկ ուտեմ։ Անեսի բնի դու։ Դուր, դիր էլի գրպանդ։ Շատ եմ սիրում Դավի այս կոմբինեզոն չիկը։ Ոյ։ 0.5-ի տեղը 5 Մամա, արեցի։ Արա։ Բացեմ, հայ, իմ քիչ դժվար։ Մի արա, կեղտոտ ա։ Տուր ինձ։ Դու, Դավ, մի արա, ասում եմ։ Ետ եկել ենք սրճարան։ Մամա տղա փարթի ենք անում, սենց հիմա մի հատ սուրճ խմեմ ես էլ, ինքն էլ իր համովիկությունը խմի, ստեղ շատ տարածված է։ Այս տարբերակը ինչ որ ոնց որ հյութ է, բայց սառուցով լինի, էլի։ Հովացնող, զովացուց։ Շատ համով ա։ Ես ու Դավիդս վայելում ենք։ Ինչ հավես տեղում ենք։ Դրսում ենք տեղ ունեն նստելու։ Պիցցա ֆեստին, հեսա գնանք վերցնենք ու գնանք տուն։ Չգիտեմ ոնց է իրականանում, վաղն էլ ինչ որ բարի մրցույթ ա լինելու։ Գնա ձագս, գնա վերցնենք պիցցան, գնանք։ Հələ վրա թեքվի մամային նայ։ Վաու։ Եվ Դավան գնում են պիցցայի հետևից, չէ՞ դա։ Գնում ենք ներս, դպրոց, գնանք տեսնենք որտեղ։ Դավիդենց ֆիզկուլտուրայի դահլիճ։ Չէ՞ մեր դպրոցը։ Շատ լավն է ձեր դպրոցը, շատ եմ սիրում ես։ Նոր սարքած դպրոց է ու շատ հավես է։ Որտեղ է։ Ա, այն է։ Վсё, գնացինք։ Ինք աֆալ ենք արել պիցցան, գնում ենք Ազատրյան Դավիթ։ Ազատրյան, մի անգամ ժամանակը մանենք գալ, գնանք սարքենք քո ուզած պիցցան ու գնանք։ Hello։ Չէ, պիտի էփենք։ Չէ, չէ, ձեռներով չէ, կեղտոտ է։ Տենց եք բարձանում դա։ Ինչի՞, որ չընկնեք երևի։ Աման։ Հենց բաներ եմ նոր սովորել ստեղ։ Հեսա կգնանք մի հատ կուրտկա էլ կհագնես։ Ոնց եք դպրոցում հագնում, տենց։ Արի, Դավ։ Դրախտավայրում ենք մի հատ։ Այս դիմացի մայթի վրա էլ այս մի դրախտավայրն ա գտնվում։ Ուղղակի սրա մուտքը չգիտենք, համ էլ ինչ-որ մեկի տարածքներն են։ Արդ, այդ կարապը արձանիկ ա։ Արձանիկ։ Բան որ սենց արագ-արագ գլխով էր անում, երևի ալիքներից էր։ Երևի։ Արտուրը նոր ասում է, դու ստեղ սպիտակ կարապ կա, այս կարապի հետ ա։ Այդ արձանիկ ա ինչ-որ։ Հավես ա կյանքը։ Դե գնա խաղա։ Արի։ Են անում, ստեղ ուտելիքներ, այնտեղ գլիտեր տատու և այն ձեռքերի վրա սենց կլեյ նման բան է քսում են, հետո վրեն փայլիկներ են նստում, ձեռքների տիպը կպցնում են ֆորմաները, հեսա։ Գլիտեր տատու են ասում։ Ու այնտեղ այն երկար փուչիկներից բաներ են սարքում։ Դավիթը գնաց նայեց, ոչ մի բան փուչիկներից չհավանեց, իսկ այդ գլիտեր տատուների մեկ էլ այդ դեմքի դեմքին էլ են տատու անում, այն նկարում են, էլի, փեինթ են անում։ Դրանք էլ 1.5 մետր հեռք է։ Այ, մի խոսքով, չգիտեմ, տեսնենք ինչ կուզի։ Այս բաներն ա ուզել, բատուտները լավ փռվռուն ա։ Գանք տեսնենք այս կողմում ինչ կա։ Այ բենա։ Հա, պրոստը նստելու տեղեր ա, ոնց հասկացա։ Հա, այստեղ հետաքրքիր բան չկա։ Մի բան վերցնում ես, գնում ես, նստում ես, ուտում ես։ Տանը լահմաջու ենք պատրաստելու։ Հա, այսպիսի բաներ են վաճառում մամիկի։ Պրոստը ներսն են նստում, որտեղ շատ սառն ա դուրսը։ Հասկացա։ Ինձ կարող է ինչ-որ ուրիշ բան, ես էլ գնամ ցույց տամ ինչ հերթ ա հա մեկ դեմքի նկարելու հատվածում, բայց ես ծառը ինձ սիրում եմ, համ դեմքի նկարելու հատվածում, համ էլ այդ խլիտր տատուի հատվածում։ Բրավո! Այստեղ գնտեր ունենք, այստեղ բացած խմոր, չեմ կարող խոսեմ, կներեք։ Չգիտեմ ինչ վիրուս ա, որ մենակ ձենիս վրա է ազդել։ Էս էլ էսպես թխված։ Սենց նախաճաշ եմ վերցրել իմ ու Դավիթի համար, ուրեմն ինքը հացիկներն ա ներառում իր մեջ, ապխտած բեկոն ու ռիկոտա պանիր, արդեն համեմված կարծում եմ։ Հիմա կփորձենք, տեսնենք ինչ համ ունի։ Այսպիսի տեսք ունի։ Խնդրեմ, սա հացիկներն են, քսում ես պանիրը ու վրան լցնում ես բեկոնը։ Արդեն ցույց տվեցի, հիմա Դավիթի հետ պատրաստում ենք։ Սկսենք փորձարկում անենք։ Այո։ Հա։ Այո։ Ա, բացել ենք էս մեկ։ Okay։ Մելը։ Մեկը այս տեսքը ունի։ Ոյ։ Հուսանք համը լավն է։ Սպասես։ Դե վերցրու մի հատ քեզ հացիկ։ Հիմա պանիրը վերցրու քսի։ Տենց լավ առատ քսի դա, այս պանիրը շատ համով է։ Այո։ Այո։ Վերցնում ենք բեկոնը, ապխտած։ Այս էլ լցնում ենք վրան, ես մի քիչ շատ վերցրեցի։ Շատ է։ Հետո փորձելու ենք դա։ Հա։ Okay։ Ուտելու ենք։ Հետո ասելու ես հետևորդներին համով էր, թե չէ։ Համով է, կեսի կերեք, նոր փորձեք, որ համով է։ Մամա, ոնց անում որ չքծվի։ Բրծա ես սրա մեջ։ Նա միսիկներն է դնում։ Միսիկները, հա, դիր։ Երեկ գիշերը ուշ ժամի ենք եկել Բրյուսելից։ Այ։ Քանի օր մնացել ենք Բրյուսելում։ 3 օր։ Կիրակի ենք գնացել։ Դե պահի քեզ քո պատրաստածն, հա։ Պահի քեզ։ Մամ, պրծնում է։ Հա, ձե, բա, այսքանի համար է էսի նախատեսված տենց։ Հիմա փորձում ենք, մի րոպե, էսի ես կողմ դնեմ։ Հա, հիմա փորձում ենք։ Էս դանակը տուր մամային։ Ուտեմ։ Մի րոպե։ Բայց չխկ չես անում մամայի հետ։ Փորձում ենք։ Շատ համով է։ Գիտես, ամենահամովը պանիրն է։ Միսերն համով։ Միսերը, ինքը միսի կուտող է։ Էլի կառնեմ։ Այս ռուսական, ինձ է։ Հավանեցինք ես ուտող ես։ Դավիդը գալիս է ճաշելու։ Իր համար սարքել եմ սենց դինոզավրիկ նագեց։ Այստեղ ունենք կարտոֆիլ դրված դուխովկայի մեջ, կարագը լավ հալվեց։ Ու բանջարեղեններ։ Այ սենց համովություն եմ սարքել։ Ես ու Հայկոն հաց ենք ուտում, Հայկը եկել է մեր տուն։ Ինչ հաց ենք ուտում, մամ։ Ես ինչի բերեմ։ Հիմա հաց ենք ուզում ուտենք։ Մենք հիմա ինչ խղճով ուտենք, ասա։ Ես։ Հա, Արտուրն էլ հեսա հասնում է, պրոստը մենք տակ-տակ ենք ուզում ուտենք, ինքն է սառն է սիրում ուտել։ Դավին ասում եմ, Դավ, կարաս մի հատ շուտ 10 տարեկան դառնաս, ինձ կոֆե դնես։ Չի լինում, հոպ, հոպ։ Ասում եմ, Դավ, բայց չես մեծանում, սենց է անում։ Ասում է, մեծանում եմ, ուղղակի չի երևում չափ։ Ոնց չգժվեմ ես այս էակիս համար։ Դավիթ, քեզ շատ եմ սիրում։ Դավիթ, որ քեզ կծեցի, շատ ցաված։ Իհարկե, հա։ Իհարկե։ Օյ, օրո։ Դավ, խի եմ հիվանդացել, չեմ սիրում, որ հիվանդանում եմ քեզ։ Շատ կդեմ։ Նայ, Դավ, թուշը ոնց է կարմրում։ Ասում ես, տղեն այդքան սիրուն կլինի, որ դու ես, հələ սիրուն դեմք ընդուն։ Կյոնք։ Ես գնում եմ դպրոց, Դավ, Դավիթ, մի հատ մամային նայ։ Այսօր սենց սև ու սպիտակ մուդի մեջ, հա։ Պետք է գնան ինչ-որ այգի խաղալու։ Ու այսօր դպրոցում չէ։ Այսօր բռնի մամայի ձեռը դա։ Այսօր ահավոր մի հատ փողոց անցնենք։ Այսօր ահավոր շոգ օր ա լինելու։ Դրա համար մաման Դավիդի համար դրել ա սառը ձմերուկ, որ ուտի հովանա։ Ու հետո էլ ժամը 11-ին պետք է գնան այգի։ Գնա։ Արևապաշտպանը քսել ենք ու սենց մաքսիմում հով հագնվել ենք բամբակից։ Ենք այգի, Դավիթը Ուլիկին կերակրում է։ Դավիթ, եւի սխալ խոտ ենք քաղել, չի ուզում։ Քորում ա, Դավ։ Մեջքը քոր ա։ Սիրի, Դավ։ Մի վախեցիք, չի կարա, ցանցի մեջ ա։ Կենա։ Всё, գնացինք։ Աս մեկը իրան դրել է Սիմբայի տեղը կոնկրետ։ Սիմբա։ Արքայական նստած է։ Ոյ, բայց շատ լավն է։ Ինչ որ սենց նատուր պունտ ա գրած։ Վայ, կծում է այս մոծակը։ Նա դե գնա այն կողմ։ Սենց հավես հատված է։ Մասը այնքան սիրուն է։ Չավես է։ Փոքր արձանիկների նման փայտից սարքված բաներ է։ Ես եմ։ Առաջին անգամ ա ավազի վրա նստում։ Արտուրը ինձ էս երկար չիպսերից ա բերել, որովհետև ես էն Ադմարտինայի չիպսերը Հայաստանի շատ էի սիրում։ Հիմա փորձենք տեսնենք լավն ա թե չէ։ Տեսքը նույնն է, սոխ և սմետան։ Փորձում ենք։ Հոտը լավն ա։ Համը շատ լավն ա։ Սիրեցի։ Իրոք շատ համով ա։ Էլի կառնենք։ Binnen 2 weken de juiste kant. Բաց հասնում են։ Ստեից գալիս ան դուց նավը, հենա եկավ ստե։ Ջոգում է, ստե սարը չի կարում հելնի։ Իրանք այն դե բան են անում, բարձրացնում են իրան, դնում են սրա վրա ջրի մակարդակով։ Ջուր են ավելացնում, ինքը որտեղ որ կա, դե պարկովկա է ալնում, հետևը սենց փակում են առանձին, ջրի մակարդակը բարձրացնում են, ինքստինքյան նավն էլ ա, չէ, հելնում վերը։ Վсё, հավասարվում է այս մակարդակին։ Աշխարհում հենա հիդրավլիկ բան է համակարգը։ Աշխարհում մենակ Բելգիան, Հոլանդիան, մեկ էլ ոնց որ չգիտեմ, Սինգապուրը ունի, թե չէ։ Պապա, Շատ սիրուն ա։